Կապել պարոն Վադալյանը մեկ ամիս է գալա ասել սկսվել է, պարոն Վանեցյանը ազդարարեց հրապարակից, դում չեմ գնալու ես, այլևս քանի Նիկոլա Իշխանության է, զուգահեռաբար պայքարի եսպես մեծալիք բարձրացավ, Հայեղափոխական դաշնակցություն, Հայաստան դաշինք, որի մեջ մտնում է Հայաստան դաշինքը, որ մեջ մտնում է Հայեղափոխական դաշնակցությունը, պատիվ ունեմ եւ այլն եւ այլն, պայքարը այսպես ասած ինչ որ իմաստով թեժացել է, ինչպես է գնահատում, ինչ ասել եք տեսնում, ինչ առաջարկներ ունեք, ինչ դիտողություններ ունեք, խնդրեմ. Շնորհակալ եմ հրավերի համար, բայց արգելի Անժելա, ես ուզում եմ նախ անդրադառնալ օրվա խորհրդին, Երատոնին, շնորհավորել ձեզ եւ բոլորիս. Գիտեք, ես մի քիչ ուշադրություն դարձրեցի նրանք, ովքեր իրենց շատ հստակ ստորագրություն են ունեցել այդ պատմական հաղթանակն, հա, ի վերջո նաեւ Շուշիի ազատագրման 30-ամյակն է, պաշտպանության բանակ կազմավորման 30-ամյակը եւ իհարկե մեծ հայրենականի 77-ամյակն է. Ես զգացի, որ այսպես կաշկանդված են հաղթանակ բառը օգտագործելուց. Ես դա դիտում եմ հաղթանակ եւ ուզում եմ շնորհավորել բոլորիս, որովհետեւ կա նաեւ պարտություն, բայց պետք է նաեւ այդ պարտությունը գնա ճիշտ կարողանաս վերլուծել, կարողանաս ճիշտ շեշտադրումներ անել, որովհետեւ պարտությամբ ապրել դժվար է. Ես ուզում եմ շնորհավորել եւ խոնարհում եմ բոլոր զոհերին, որ կերտեցին այդ հաղթանակը, բայց նաև, գիտեք, չգիտեմ ուզ զվակերպեմ, պետք է գիտակցենք, որ այդ դահիճը մեր հավաքական ստորագրության ծնում դներ, նա անկեցիկ չի, նա ապորինի զավակ չի, նաև գիտակցենք, որ մեր հավաքական կերպարն է ծնել այս դահիճին, եւ այդ գիտակցումը, եթե չլինի, չեն կարող նաև կարողանալ ճիշտ եզրահանգում անել, թե ինչպես կարողանալ հեռացնել այս դահիճին պետական կառավարման համակարգից, ես վստահ եմ. Օրերի հարցը դա կլինի։ Կարևոր բան ասեցիք, դեպ ասեցիք հիմա դες զուգահեռ մտածում եմ, որտեղ ճիշտ նկատեցիք, որ այսօր բոլորն ասում են, դե մեր հաղթանակը տարա, մեր հաղթանակը ճիշտ են ասում, դա։ Բայց նա շատ կարևոր բան նկատեցիք, տեսեք, այս պատերազմի ժամանակ եւ 44-օրյա պատերազմի ժամանակ պատմում են հենց մեր մարզից ավտոբուսներ են կանգնած եղել, իրար հերթ չտալով, որ մեկն են ռազմիտաշ, պատկերացնում եք, այս վիճակն է եղել, եւ նաեւ հերթեր, որ գալիս էին զինվորագրվում էին ավելի հասուն տարիքի մարդիկ, որ մեզ տարեք, հա, Արցախ պատերազմի։ Ես կարծում եմ, այս մեր նոր սերունդը իրականում հենց այդ հաղթանակը իրենց մեջ ունի, այդ հաղթանակն է նաեւ դասիրակել այսպիսի սերունդ։ Դա ուրիշ բան, որ մենք հիմա դուք ասեցիք, այլ թերևս ճիշտ էր, որ մենք այս որակին բերեցինք առաջ եւ դավաճանվեցին այդ երիտասարդները, բայց նաև այս հաղթանակը մենք եկեք չթերահենանք, հա, ասենք, հիմա բանը շատ կարևոր բան ասեց։ Դեք իսկապես այդ սերունդը, եթե չդավաճանվեր, մենք այդ հաղթանակը հստակ, ինչպես մեր ժամանակատարներն են ասում, մենք այս պատերազմն էինք հաղթելու։ Անժելա, իսկապես մենք պետք է անկեղծ լինենք, մի քիչ լամուղեք լինենք մեր նկատմամբ, որպեսզի ճիշտ հասկանանք, ի վերջո ռազմական արվեստի բացառիկ նմուշ էր Շուշիի ազատագրումը։ Ես պես շատ մանրամաս չգիտեմ, բայց այն, ասենք, Նորատեր Գրիգորյանցի հետ, Դալի Բալթայանի հետ երբ խոսում ես, իսկապես նրանք դե պրոֆեսիոնալներ էին, նույնիսկ նրանք չեն կարողանում թվարկել կամ բարձուկ եթե չդավաճանություն չլինի, չէ, ոնց որ այս անգամ բոլորն ասում էին, ես այդ օրերին երկրորդ նախագահի հետ եմ խոսել Արցախի, ասում են անհնար է Շուշին, այս ճանապարհները բացվել, դռները բացվել իրենց առջև։ Եվ ասածս որն է, որ իսկապես մենք անհավատալին արեցինք եւ չենք կարող չնշել այդ հաղթանակը, հասկանում եք, որովհետեւ սերունդը պիտի իմանա, որ ռազմական արվեստի բացառիկ նմուշ Շուշիի ազատագրումը դա մեր ձեռագիրն էր, մեր ազգի ձեռագիրն էր, որպեսզի նաեւ հասկանանք, որ նաեւ մեր ազգի հավաքական ձեռագիրն էր, որ մենք այդ բացառիկ հաղթանակ ինչ որ մեկը հայտնվեց, մի դահիճ դավաճան հայտնվեց, որը ուղղակի տվեց, դրա հետ միասին տվեց, գլխատեց 5000 զինվորի, չգիտեմ, 10,000-ից ավելի աշմանդամ ունենք, անթաղ շիրիմներ ունենք, հասկանում եք, ես պետք է սերունդը հասկանա, պետք է իսկապես այդ թասիվը, պետք է այդ բանը առաջանա, որ մենք եղել ենք Շուշի ազատագրող, բայց նաև ծնել ենք այսպիսի ողբերգության, այսպիսի դահաճի։ Բոլոր դեպքերում ուզում եմ շնորհավորել, ականապես մասնակից եմ եղել այդ հաղթանակներին, հասկանում եք, եւ այսօր շնորհավորում եմ, որպեսզի կարողանանք հասկանալ, գնահատել մենք ով ենք եղել
ճիշտ վերլուծել մեզ մեղադրել, հավաքաբար մեղադրենք մեզ, որ մենք ծնել ենք այսպիսի վիժված Դայիչ դավաճանի։ Գիտեք, փողոցում երբեմն ասում են, ինչու՞ չեք սատկացնում իրեն։ Ես ասեմ, պետք չի իրեն սատկացնել։ Ինքը պետք է դատվի և պետք է ունենա մի տեղ, որ մարդիկ գնա և թքեն երեսին, որ ինքը այսօրին ասրեց, մեր արժանապատվությունը, մեր հաղթանակը։ Մի խոսքով շնորհավորում եմ, մենք ունենանք էլ հաղթանակներ, եթե իսկապես մենք անկեղծորեն կարողանանք վերլուծել մենք ով ենք, որտեղ ենք պարտվել և կարողանանք իսկապես այդ պարտության պատճառները, գիտեք, պիտի ասեմ, մեր միասնությունը բերեց այս հաղթանակը և այս կերպարը կարողացավ ամբողջությամբ ջլատել, մասնատել այդ միասնությունը։ Այսօր այս բևեռները, որ կան, երբեք այս 32 տարիների ընթացքում մենք նման մասնատվածություն, նման անհանդուրժողականություն, նման բևեռացված հասարակություն չէինք ունեցել։ Միայն չարությամբ պրկված, ատելությամբ պրկված մարդը կարող էր անել այն, ինչ արեց մեր միասնության հետ, բոլոր դեպքերում։ Հիմա հարադարան ձեր արդյունքը։ Անջելա, եթե այսպես կարճ գնահատեմ, կասեմ, որ իր բնական հունով ընթանում է շարժումը, և ես ասել եմ, սա ոչ թե հեղափոխություն պետք չի կոչել, հենց կոչում ենք հեղափոխություն, լրիվ ուրիշ ուղղությամբ է գնում։ Սա ժողովրդական շարժումը, որը ղեկավարվում է ընդդիմության կողմից։ Եվ էլ ուզում եմ ասել, որ ի պատիվ ընդդիմության իրանք ճիշտ արեցին, որ ապակենտրոն շարժում ստեղծեցին, հա, Վանեցյանով, չգիտեմ, պատիվ ունեմ Հյուսուսը, դաշնակցունով, այո, և այս բոլորը կան թեթև թերություններ կան, բայց պետ չի դա դարձել մատի փաթաթան, որպեսզի հետագայում ինչ-որ պառակտում բացել, կլինեն թերություններ, ես ուղղակի վստահ եմ, կարող եմ մի քիչ ձգձգվում է, բայց վստահ եմ, որ վերջ չի եկել, և ինքը զգում է, և գիտեք, ես մասնակցում եմ և Վանաձորի այդ երթին, այո, անկամակների վերմով չկարողացան մեկնել Գյումրի, հա, Քյավառեի մեկնել, չոր միջոցառում կար, բայց գիտեք, այն խրխրոցը լսվում է, և Վանաձորում տեսա ինչ են կազմակերպել իշխանությունները, հա, այդ մարս պետք է, որի միակ բանը տղամարդկային որակը կանչի իր ծենյակ և ծեծեն մարդկանց, հա, այն ժամանակին որարեց, իսկ Գյումրիում, դա ուղղակի հայտարարություն էր, խրխրոց էր, որովհետև այդ մարսպետը իր եղբոր և մի կինկա, հա, անո, վերջ է, եթե ծանփանում ես ծրագրին, կենսագրությանը այնքան էլ ճակտագիրը բարեայս չի գտնվել, և միայն անբարոյականությունը, որպես քաղաքական գործելա ոչ թունած մարդը նրան մի քանի տասնյակ կիլոմետրից կանչի կբերի, որպեսզի ինքը ասի, որ Նիկոլը պետք է հայ ազգի հախից գա, եղբոր հետ միասին դա են կազմակերպել, և իսկապես, բայց ստեղ ինքան անկեղծի, որտեղ իսկապես այդ Դավիթ Դահիճը մեր ազգի հախից գալիս է, թե ինչու եք դուք ազատը գրել Շուշի։ Պապերի պատգամն է իրենց։ Դե գիտեք ես, որ նայում ես, տեսնես, որ… Պապերը ասել եմ։ Եվ հախից գալիս է… Ես առաջ մի քիչ բանով էի վերաբերվում, բայց հիմա ոնցոր հստակեց դա, որտեղ ուրիշ բան չկա, ինչի պետք է հայ ժողովրդի նկատմամբ հայ այսպեսի դաժանությամբ վարվի, դաժանաբար վարվի։ Այն էներգետիկան, որ ես տեսնում եմ հրապարակում, օրինակ Գյումրիում դա ինչ որ արեցին, այսպես ուղղակիորեն ցույց տվեց, որ դուք անբարոյականներ եք, որտեղ մարդկանց այն մարսպետի եղբայրը, չգիտեմ, այդ կնոջ ինչ է, որտեղ վերջ է տիկնոջ, հա, Գյումրին։ Հա, բայց այդ Գյումրի պատասխանը գիտեք, չէ, ես քնտրեի ցույց տալ, բայց մինչ այդ հաստատ ձեզ հետաքրքրի, Ալեն Սիմոնյանի մայրը պատասխանել է իրեն, տեսել է, հա, չէ, հիմա ես ձեզ ցույց կտամ, թող սկզբում ես դա ցույց տամ ձեր թույլտվությամբ, տեսեք, Ալեն Սիմոնյանի մայրը պատասխանել այդ կնոջը, մրցակցություն կարասում։ Ես չէ, հատկացա, գնահատեցյում որըդ… Ես չէ, ես պրսիտ… Չէ, չէ, հասկացա… Ես հանցերում ասապարացատ, մեկ անգան երս ուզում ծուցադրել։ Հավականին սարկազմիկ է երկե, բայց իմի ջայլոց… Լա, շարունակիմ խոսքս։ Ես ուշադի նայել եմ այդ տիկնոջը, և ասում եմ, դրանք դաժան են, որովհետև այս տիկնոջը չեր կարելի առանցնել կրկնում եմ, ինչպես բարեհաշ չի գտնվել ճակատագիր այդ կնոջ նկատմամբ, և նրան բերել դարձնել օրվա հերոս կամ հակահերոս ավելի ճիշտ և
Չգիտեմ, դա մենակ անբարոյականները կարող են այդպեսի բանանել, իսկ այդ Ալեն Սիմոյանի հետ կապված, մոշ պահվածքի հետ կապված կին է, ոչ չեմ կարող ասել, բայց օգտատերից մեկը բավականին ճշգրիտ բնորոշում էր տվել. Տվել էր ոչ միայն նա հավերժ մարմնավաճառ է, այն թմբլիկ պատգամավորի գնահատականն է, չէ, որպես և այլասերված կերպար, այլ միջնամատ Ալեն, մոր այդ միջնամատը նկատի ունենալով, իսկապես այս կերպարը, իր հավաքը այս կերպարը իսկապես ամբողջությամբ բնորոշում է այսօրվա իշխանության ընդհանուր կերպարը, հա, այս Ալեն Սիմոյան կոչվածը, որը ես օրինակ այդ Աբովյանի երթին, Աբովյան փողոցը, որ գնում էին, մասնակցում էին, ինքը ասում է, որ որտեղ վիրավորել են ինձ, իմ ընտանիքին, այդպեսի բան չի եղել, որ շատ ստախոս այլասերված կերպար է, ուզում է արդարացնել, կարող է ոչինչ չասել, կամ ներողություն խնդրել, հասկանում եք, ներողությունը դա շատ լուրջ, ուժեղ մարդկանց բան է, հա, ինքը սուտ է ասում. Եվ իսկապես հասկանում ես, որ այս մարդը այս երկոտանու համար Հայաստան դա աշխարհագրական տարածք է, որը կարիք ունի ասֆալտապատման, ինքը այդպես է դիտում, որ թանկցախեն թուրքերի վրա։ Դե, չէ, որ չէ, որ պիսի կարողանան տանեկան կապալը շահի բոլոր տենդերները, հա, ասֆալտի, եւ Հայաստան ազգային ժողովը թաղի այդ ասֆալտի տակ։ Սա է այս մարդու կերպարը, բայց չի մտածում, որ իրեն ավելի շուտ իր քաղաքական կարիերան թաղեն այդ ասֆալտի տակ։ Եվ մտենում այդ բանը։ Մի քանի օրինակ կան, որոնց չպետք է ներել։ Դրանից մեկը սա է, շատ վտանգավոր, այսպես անսկզբունք շատ բացառիկ այլասերված երկոտանի է, որի համար պաշտոնը, հա, այդ փողը իր համար հայրենիք չկա, ասում եմ, այ աշխարհագրական տարածք։ Ինչու ասա այդտեղ, որ ի վերջո այն ինչ որ այսօր արվում է, հա, քաղաքական մեծամասնության կողմից ընդդիմադիր թե չէ, քաղաքական մեծամասնության ասում եմ, դա խրխրոց, հա, կապ չունի, եթե տեսնեք փախած են միտեղ, չեն երևում լավագույն դեպքում։ Ինչու բառնակում եմ, ոչ պատերազմից հետո էլի փախած էին, ընկերներից դուրս էին գալիս, տանից դուրս էին գալիս, ինչու հիմա պիտի հաջողի, ինչու է հիմա ավելի վաղ վիճակով, ես ասեմ, ամենահամարժեք պատասխանը եղել է նոյեմբերի 9-ին մեր հասարակության պահվածքը, երբ ինքը փախել էր, այո, մտել էր բունկեր, ուղղակի այդ ժամանակ քաղաքական ուժերը չկարողացան կազմակերպել, որովհետև այո, դավաճան դահիճը հասկացել էր ինչ էր արել, մտել էր, և հիշում եք, այն աննորմալ տեսքով գոցում էր վրեժ, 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 այսինքն նոր այրուն էր ուզում, բունկերից, չի հիշում եք դրա տեսագրությունը, թե ոչ։ Եվ վրեժ էր, այսինքն թարմայրուն էր ուզում, ճիշտը, ամենաճիշտ համարժեք պատասխանը դա է եղել, բայց կարծում եմ այս անգամ ընդդիմությունը կհասկանա իր սխալը կուղղի, ինքը այսօր, այսինքն ճիշտ ազատության մեջ է, բայց բունկերային ազատություն է դա։ Օրինակ տեսեք, ինքը ինչ է անում, այսօր գնացել էր Երևանուր, հա։ Էլի գաղտնի է գնացել։ Չէ, գնացել է, բայց այնպես են շրջափակել, որովհետև զոհված մեր տղաների ծնողները ուզեցել են մոտենալ, բայց թույլ չեն տվել, որ մոտենա, հա, այսինքն գնացել է էլի, ուրեմն, այդ շատ զինված մարդկանցով, դիպուկահարներով եւ այլն, ինքը տեսեք ինչ արեց, ճիշտ ասեցին էլի, այլևս դու միայն այդպես կարող ես շոգել, եւ շատ կարեւոր մի բան պետք է ասեմ, Անժելա, տեսեք ամսի 3-ին թե 4-ին այդ ազգային ժողովում, որ հարց պատասխանի օրն էր, ինքը ինչ էր արել, որովհետև ինքը շատ վախկոտ է, ինքը վախենում է փողոցից, եկեք անկեղծ լինենք եւ ասենք, այս կապիտուլյացիայի աղթարշավը սկսվեց ռադիոտան գրավումով, ինքը կարողացավ գրավել, ցավոք սրտուրը իշխանությունը թույլ տվեց, որ նա գրավի դա, կամ ճիշտ համարժեք քայլ չարեց, եւ ժողովրդի մոտ արդեն իր կերպարը դարձավ հաղթողի կերպար, և ինքը ռադիոտուն գրավելով հասկանում էր, որ ռադիոտուն գրավելով սկսեց իշխանապահության բուն պրոցեսը, և ինքը հասկանում էր, որ եթե ժողովուրդը մտնի ազգային ժողով, դա նույն էֆեկտը կտա, ինչ ռադիոտուն մտնելը, այսինքն, և դրա համար, չգիտեմ, քեզ տեսա, դու էլ էիր այնտեղ, ուրեմն 7 թե 8 շարք զինված ոստիկաներ, դիպուկահարներ ամբողջությամբ ազգային ժողովը, այդ ձայնալսային, հա, բաները, գրանատները, որ շարված էր այնտեղ, դուք տեսաք ինչ, դռներ բացողից տեսեք, հիշում եք դա, պաշտոնը, այո, երակցել էր ընդամենը, հիմա նռնակն է, այսպեսի բան լսես, չէ, չէ երեկ, հիմա ինքը ինչ էր անում, այսպեսի բան չի, իմացեք, նռնակներ է շարել ազգային ժողովի դարպասների տակը, նռնակներ է շարել, եւ ինչի՞ չէ, բաց այդ, նաեւ ամրացրեց, երակցեց, ավելի երակցեց, հա, զոդեց, եւ ինչ էր ինքը, այստեղ պետք է լավ հասկանալ, ինքը շատ լավ հասկանում էր, որտեվ իր այս աղթարշավը, այս կապիտուլյացիայի աղթարշավը սկսվեց ռադիոտումով, ինքը հասկացավ, որ եթե մտնան ազգային ժողով, վերջ, ինքը պարտված է,
Բայց հետո նաև ինքը իր փորձով, որպես նախադեպ ասաց, որ կարող եք գրավել ռադիոտուն եւ այլն, եւ դա օրենքով մենք դեֆակտո անպատիժ կարող եք մնալ, օրենքը թույլատրվում է եւ չեմ բացառում, ինչ որ պահի գիտեք, սա արդեն իմ ազգական կարծիքն է, չեմ ասում, այսպես, որպես ավագական մտքի արդյունք. Եթե պետք է գրավի ռադիոտունը, որպեսզի հետագայում 5000 զինվորի գլխատի, որպեսզի գլխատի դեֆակտո կայացած պետություն Արցախ, որպեսզի գլխատի մեր սուբյեկտայինությունը, այսինքն մեր արժանապատվությունը եւ այլն, այս դավաճան դայչին քշելու համար, եթե պետք է բոլոր տեղերը մտնել, այսքան մեկ էլ ոչինչ չունենք կորցնելու, այնինչ ունեինք այս 30 տարիների ընթացքում իր լավով վատով, այս վիժված դահիճը եկավ եւ գլխատեց։ Եվ եթե ցանկացած, այո, այ չէ, ես կրկնում եմ, մենք ունենք նախատեպ, որ ինքը մտել է ռազմավարական նշանակության օբյեկտ եւ չի պատժվել, նշանակում է դա նախադեպի իրականացումով կարող ես իրականացնել, որպեսզի փրկես մնացածը, եթե նա պետք է մտնել ռադիոտուն, որպեսզի գլխատեր 5000 զինվորի 15000 բանուն նայի, այդ բանը դավիթը Սերսարքսյանին հաստատ սնայպերիստն է դիպուկարները կգրանեն։ Եկեք եսպես ասենք, դու ճիշտ ես ասում, հիշում ես, այս մի այն հայտի մականունով պաշտպանության ազնժողովի նախագահ է, որ հարց էին տվել, այո, հարց էին տվել, այն ժամանակ մտան ռադիոտուն, չկրակեցին, հիմա ինչ է, ասում է, այն ժամանակ մտան և հեզասա դուրս եկան, այսինքն մտել, ջարդել են դուրը, չգիտեմ, հիշում եք ինչ արեց, բայց ասում է, այո, եթե մտնենք կկրակենք, հասկանում եք, ես ասում եմ, չէ, թող մի քիչ ժողովուրդը, ես էներգետիկան շատ ավելի եք հանգանակը, այնինչ, ես եմ վստահ, որ չեն կրակի, ես դա եմ գալիս, իրենք վախացնում են, օրինակ այդ հայտնի մականունավորը, այդ որ ասում է, վախացնում է, ղալլատ կանեն, որ կկրակեն, ղալլատ կանեն, բայց ստեղ մի հարց կա, ասեմ, օրինակ ինձ ավելի շատ հետաքրքրում է ոչ այնքան քանակը, ինչքան էներգետիկան, այն էներգետիկան ժողովրդի, այն էներգետիկան այսօր, որ կա հրապարակում, կրկնակի եռակի ավելին է, քան քանակը, որ այսօր ավակվում է, այո, այո, եւ ոչ է լիդերի փնտրտուք, սա էլ կարևոր է, ես այստեղ ուղղակի պետք է ասեմ, իհարկե ժողովուրդ, ընդունեք, որ մեր հավաքաբար խաբվեցինք այս դայչին, եկեք ընդունենք եւ ուղղենք մեր սխալը, միևնույնն է, դուրս եկեք, գիտեք, կաշկանդվածություն կա, ասում են, ոնց թե մենք իրեն բերել ենք իշխանության իմաստ, ենք սխալվել ենք, հա, մեր հավաքական կերպարը, ես էլ եմ սխալվել, որ իմ հարևանին չեմ բացատրել շատ բան, կամ որ իմ ծննդավայրի մարդկանց, ճիշտ է, ես ի սկզբանե գիտեի Չարիք է, որտեղ իմ հետևն էր նստում ազգային ժողովում, տեսնում էի, թույնով պրկված մարդ է սա, թույնով պրկված մարդը մի անգամի դրական խոսք չասաց, միայն կարողանում էր գողանալ ժողովրդի էմոցիան, ես դրանով գիտեի, որ սրան չի կարելի տալ իշխանություն, բայց միևնույն ժամանակ չկարողացա, այսինքն մենք բոլորս մեր չափով մեղավոր ենք, բայց մի դետալ թույլ կտաս պատմեմ, Անժելա, ուրեմն Պետերբուրգից նոր էի եկել եւ մի մամլո ասուլիսի ժամանակ, հայկա ժամանակ թերթի թղթակիցը հարց տվեց, գիտեք, հիշում եք, որ Լևոն Տեր-Պետրոսյանը առաջարկեց Սերժին, հա, առաջարկեց Սերժին, ասեց, Սերժ, մենք ընկերներ ենք, որտեւ շատ բևեռացված էր այդ ժամանակ մարտի 1-ից հետո, հանդիպենք, թիմերը ստեղծենք, ի վերջո գնանք բանակցենք, տեսնենք ոնց դուրս գանք այս վիճակից, այս դրա հաջորդ օրն էր իմ ասուլիսը, եւ այդ ժամանակի բանը ինձ արձտվեց, ասի, ինչ կարծիք եք, ասաց, պարոն Ակոբյան, ասի, շատ լավ կարծիք է, մենք պետք է թշնամիներ չլինենք, լինենք քաղաքական ակրակորտեր, մասնակ մրցակիցներ, բայց պետությունը պետք է ունենա նորմալ քաղաքական ինչ-որ լանդշաֆտ, որ կարողանա ապահովել, եւ ասի, բայց լավ կլիներ, որ Տեր-Պետրոսյանը դա ասենք մարտի 1-ից մի օր առաջ առաջարկել ենց նույն Սերժին, այդ դեպքում մենք չենք ունենա զո, վերջ, հաջորդ օրը տեսնում եմ մի հատ լավաշ հոդված է գրել ինքը իր ստորագրությամբ, որ թե դու էդ ով եղա, այս ազգակործանը, թե գիտեք, լափարոշ տոնով, թե էդ ով եղա, դուք ասում են կալիբրը չեք, որ Տեր-Պետրոսյանի նման մեկին բան տակ, եւ այսպես վիրավորանք, բայց այդ ժամանակ գիտեի ընդամենը, որ զոմբի է, դեր չգիտեի, որ աֆերիստ է, գավառակ, հա, մտածում էի զոմբիին ինչ պատասխանես, մեկ էլ 13 թիվն է, արդեն խորհրդարանում ենք երկուսով, մեկ էլ կարդում եմ, պիտի գնամ արդեն նիստի, իրեն հարց են տալիս, ասում են, պարոն Փաշյան, ինչու հեռացա Կակից և առավել ևս Լևոն Տեր-Պետրոսյանից, ինքը պատասխանում է, որտեվ շատ կոպտագույն սխալներ գործեց, և նշանակ բան է անում, վերիշում է Տեր-Պետրոսյանի առաջարկը Սերժ Սարգսյանին, որպեսզի գնան բանակցելու, լավ, դուրս եկա, ասում եմ, գրավիրեմ, եկել հենց դրան մոտ հայտնվել, ինքը հայտնվեց, հրավիրեցի սենյակ, սուրճով իրացրեց, ասի, Նիկոլ, դու այսպիսի բան ես արել,
Ըրջ չէր կարաստեմ, ասեց, եթե պետք է մի նամակ գրեք մեր խմբագրում, ինչ ուզում եք գրեք, հրապարակենք։ Ինձ ընդունես որ բան արել, ասի որ այդ մուտիլով կեքին ես միշտ նամակ կպատասխանեի, հիմա նամակագիր կլինեի, ասի Նիկոլ, բայց ինքը հարգանքով խոսում էր, գնահատում էր իմ անցած փորձ բան, գիտեք։ Եվ այսպես մի խոսքով ասեցի, ես գիտես Լևոն Տեր-Պետրոսյանի նկատմամբ ինչ բան ունեմ, հայացներ ունեմ, բայց ինչ որ դու անում ես Լևոնի նկատմամբ, դա իսկապես անաղուած մարդու պահված է։ Առանց Լևոն Տեր-Պետրոսյանի դու չէիր մտնի խորհրդարան, բայց հիմա դու արվածում ես նրան, թիկունքից, տղամարդկային որակի, ասի լավ քաղաքականության մեջ բան ունեցեք, բան։ Ինքը ինչ որ առնում ասես դե դելը երիտասարդ, վերջը, բայց նստած էր այն, որ Ալիևի հետ հանդիպել էր, հիշում եք ոնց էր նստած։ Սենց կա, սենց բան, վիզը ծուր, կրացած բան, այդպես նստած էր, ասես դե ներողություն, պարոն Հակոբյան, չեմ, այսինքն ձեր փորձ է եւ այլն, ինչ որ բաներ խոսեց։ Գիտեք, հիմա որ ինչպես հետ եմ նայում, ասում ես էլ եմ սխալ, որտեղ պետք է համարժեք պատասխան տայի դրան, այդ սրիկայության համար։ Բայց որտեղ գավառական աֆերիստ է, միս ձևը գտնում է, հա, որ տեսներ այդ բայի կասիր առանց էլ կյանքը սրան պատուժել է, այդ նստած ձևը, ներողություն խնդրելու ձևը, էլ ինչ սրան ասես։ Հիմա ինչ եմ ուզում ասել, մենք բոլորս ինչ որ մի ձևով ծնեցինք այս վիժվածք դահիճին, եկեք ընդունենք, որ բոլորի ստորագրությունը այսպես թե այնպես կա սրան ծննդյան, հա, որ ինքը ծնվեց, ընդունենք դա և բոլորս միասին գնանք վռնդենք ուղղակի, որովհետև կրկնում եմ, այս կերպարից մեր ազգը չի ունեցել, նա ամենադավաճանը, ամենավեստ Սարգսիսն է, ամենամելիք Շահնազարն է, ամենամելիք Ֆրանգուլն է, դրանք դավաճանիկներ են Անժելա, պատմությունը, պատմությունը իսկապես իր տեղը կապահովի որպես նմանը չունեցող ազգակործան, ազգի արժանապատվությունը գլխատող, մեր զինվոր, ջահել զինվորներին գլխատող մի սրիկա և վստահ եմ, որ ինքը կունենա իր տեղը մեր պատմության մեջ, որպես դավաճան է։ Ես քիչ առաջ էլ ասեցի դրա մասին, Ստեփանակ Խոսքի պես կարծում եմ մնալու է մի ազգագործան պատուհաս, որ Լուսին Բնութագրեց ասեց ազգագործան պատուհաս և ժամանակ առ ժամանակ բանի վարձունքից, ինչ-որ այսպես ճառեր ասում, չգիտեմ ինչ-որ իր անտեղից են Հայաստանը հայտնվել, իր այսինքն էլ ո՞նց արդարացնի Նիկոլին։ Գիտես, այսպիսի դեմագոգիա, այսպիսի երեսպաշտություն, այսպիսի չէ, ինքը այն ինչ որ հիմա անում է, ասում է ես ասել եմ ժամանակին, չէ կարեք, պիտի կործանվեք։ Դե 98 թվականի պատրաստություն, հա, եւ ինքը օգու խորքում եւ կոմենտները որ նայում եք, եթե նայում եք, վստահ որ նայում եք, կոմենտները բոլորը 90%-ով, բա որ ժամանակին ասում էր ինչու՞ չասացիք։ Ինքը սա, ինքը դիտում է, այսպես չէիք լսում ինձ, բայց օրինակ ես ձեզ ասեմ, այդ որ ասվում է 98 թվականի հրաժարականը, որտեղ իրեն բան այդեղ չէին դնում, միակ տերը Հայաստանի Վազգեն Սարգսյանն էր, Ռուսաստանը նրա հետ էր բոլոր հարցերում, եւ ինքը հասկացավ, որ անելիք չուներ, բայց որովհետեւ խելք ուներ, գտավ քաղաքական պատճառ, մի քիչ ավելի քաղաքական դարձավ իր պատճառը, որտեղ պատերազմի կուսակցություն է։ Ավելի շուտ անընկալելի է Լևոն Պետրոսյանի վարելուկի Ռուսաստանի։ Չէ, բացարձակապես իրեն բանի տեղ չէին դնում, հասկանում եք, բացարձակ, ինքը կարող Վազգեն։ Չէ, ես քաղաքական եմ գնահատականը, թող իշի, ես ի վերջո Ավոտերը Պետրոսյանը լսի, որ իրեն բանի տեղ չէ, բանի տեղ չէին դնում, Վազգեն Սարգսյանն էր։ Այո, ես ասեմ, 96 թվականի ընտրություններից հետո, հա, երբ կերծվեց աննախադեպ այս գործիքի միջոցով, այս Գագիկ Ջահանգիրյան, մենք գործիքի միջոցով կարողացան, ուրեմն, կերծել ընտրությունները, որից հետո եղավ, որ ընդդիմությունը 100%-ով է ձայնավարկել նրան, իշխանություն տվող չկար, սա փաստ է, չեմ ենթադրում։ Հետո հասկացա, որ ամբողջ աշխարհը, առաջնահերթին Ռուսաստանը, Վազգենով է Հայաստան։ Առնչվում Վազգենով, ինքը հասկացա, որ ոչ մի բան է։ Վանոյի արտասովորույթը հիշում եք, որ ասեց Լևոն Տեր-Պետրոսյանը այլևս 96 թվականից հետո արդեն հոգնած էր եւ ոչ մի քայլ չէր ձեռնարկում։ Էդ էլ Վանոն էր ասում։ Վանոն է, որ Վանոն է։ Շատ են ասում, են գրքից է հոգնած եղել, երկու ժամից ավել չէր ասում։ Դե հիմա, այսինքն 96-ից հետո եւ ինքը գտավ քաղաքական ձևակերպում, թե ինչպես հեռանա։
Եվ այդ այլապես եթե ինքը ուժեղ լիներ, այդ բանը նախագահ է, պետք է պատասխանատվություն վերցնես։ Եթե գիտես, որ միակ ճիշտ լուծումը դա ինչ է նշանակում, ես հրաժարվում եմ, դու ազգիս կործանվի։ Այն ավելի լավ է դու անձ քեզ վրա վերցնես ինչ-որ պատասխանատվություն, չեմ կարծում, որ կործանվես, բայց եթե դու դա քո համոզմունքն է, պետք է գնայիր մինչև վերջ։ Կրկնում եմ, չեմ ուզում շատ անդադարնալ, դա քաղաքական նորմալ միջոց գտա, որպեսզի հեռանար։ Բայց ես այսօր չեմ ուզում շատ անդադարնալ, ես ասում եմ մի բան։ Այլևս չեմ ուզում եւ չեմ կարծում, որ պետք է թվարկենք, ապացուցենք, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան վիշված դայջ է։ Իրենից լավ ոչ Ռոբեն Հակոբյանը, ոչ էլ որևէ ընդդիմադիր գործիչ չի տվել իր գնահատականը ազգային ժողովում։ Ինքը ասած չէ, ասած կարող էի կանխել, բայց չեմ կանխել, որպեսզի զոհեր տա, ընդ որում այդտեղ Շուշի հադրութի մասին խոսք չկար նախկինում, ինքը տվեց։ Ինքը ասել է, որ ես Դահիճը, ես եմ սպանել ձեր ոգին։ Այո, ես եմ սպանել ձեր ոգին։ Ես կարող էի թույլ չտալ, որ մահանաս, ես Վերջ, այդպես չի դիտել։ Եվ երեք որ եկել էին Շիրակում, իսկապես ինչքան անբարոյական պիտի լինել, չէ՞, բացի դա, բայց մեկ այն տղամարդը ասում է, այ եթե թուրքերի դրոշը չվառեիք, մեր գերիներին հետ կտային։ Ինչքան ստոր պետք է լիներ այդ իրանց ղեկավարությունը կազմակերպել, որ նման ստորություն կարողանան։ Դրանք էլ եկել է, բայց կրկնում եմ, դա իօքուտ ընդդիմության, իօքուտ ժողովրդական շարժման էր, որովհետև տեսան, թե ինչ կերպարներով են իրենք պայքարում այսօրվա դեմ։ Մի խոսքով, ժողովուրդ, ասեմ չէ, քաղաքացի այլևս, որտեղ ժողովուրդը քայլ առ քայլ դառնում է քաղաքացի, եւ հասարակության մեջ այն էներգիան, էներգետիկան, որ տեսնում եմ, դրա անկասելի է։ Ես կրկնում, կարող եմ թեթև սխալվել, երբ ուշադրությունի դարձրեք, ինքը իր օրերը հաշված է։ Միակ բանը, որ ձեզ վախացնում են, որ կկրակեն, չեն կրակելու, այդ որ ասում են, ես միշտ սարկազմով եմ վերաբերել, որ ասել են, ինչը ոստիկանը մերն է, ոստիկանը պետք է լինի պետությանը, ոչ մերը պետք է լինի, ոչ էլ օրվա իշխանությանը, հասկանում եք, եւ դրա համար, բայց ասեմ, կա մի 20%, որը իսկապես շատ այլանդակ վարձատրվում է, օրինակ ես հավատում եմ իմ ինֆորմացիային, ոչ թե փաստ ունեմ, տրամաբանուր եմ հավատում, որ իսկապես օլիգարխիան այսպես փող է բաժանում շատ, որովհետև այն ոստիկանի կեսվածքը, որ տեսա, որ 4 հոգի բռնել էին ոտքերից ձեռներից մեկին, եւ մեկն էլ ուժեղ արվածում էր գլխին, այդ օլիգարխայի փողով թուրքացրել են այդ սերիկաներին, նաև այն երիտասարդին, որ 4 հոգով բռնել էին ոտքերից ձեռքից, դա միայն թուրքացրած ոստիկանը կարող այդպես անել օլիգարխների փողով, մի խոսքով, բայց այն 80%-ը վերջ է, դա հիմա ես վստահ եմ, այո, ֆիքսում են, ասեմ ձեզ, պարզ ասեմ, ֆիքսում են բոլոր նրանց դեմքերը, ովքեր սերիկայություն են անում, կամ են մարդակերի նման են պետական պաշտպանության ծառայության ղեկավարը, դրան երկու ոչխար պետք չի տալ, որպեսզի ինքը ղեկավար դառնա, դրա ո՞նց են տվել այդ ծառայության ղեկավար, այդ տեսակ ո՞նց են իրեն պահում, չի պատկերացնում, որ համարժեք ձև կարող ընդունի, եւ այստեղում սատկացնեն, այդ ո՞նց եք ձեզ պահում, ժողովուրդ, ես որ ասում եմ, իսկապես այս սրանք իսկապես բոլոր չափ սահման անցել են, բայց կրկնում եմ, կրկնում եմ, ոստիկանության 80%-ը իրենց հետ չի, անհրաժեշտ է իսկապես հավաքվենք եւ միասին կհասկանանք, որ ոստիկանը մեր կողքին կլինի, բայց միևնույն է, կրկնում եմ, երբեք մի ասեք ոստիկանը մերն է, չգիտեմ, ոստիկանը Նիկոլ չի, ոստիկանը պետք է լինի պետությանը եւ կլինի պետությանը, ես ակնկալում եմ, ոչ այսօր ժամը 5-ին, անպայման լինել, շատ, ինչպես ասացի, շատ ճիշտ բան նկատեց պարոն Հակոբյանը, այո, այդ հաղթանակը հենց այնպես չի անցել, դա լինելու է, այդ հաղթանակով մի քանի սերունդ է կերտվել։ Այո։ Եվ այդ սերունդը եթե չդավաճանվեր, մենք նորից հաղթանակ էինք ունենալու։ Այսինքն մենք ունենք այդպիսի սերունդ, անկախ նրանց, մայր սրիկան տականք առաջ ա եկել։ Անշելա գիտեք։ Գիտեք ինչ նա, այսպես իսկապես այսպես ես ապրում եմ այդ պահը, այդ ջահելության պահվածքը, այդ որ ասում էին, ա, հետո ես այդ բոլոր… Երիկայով, ոգևոր, միատ է կոչարեք, էլի խնդրում եմ նրա երիտասարդության, հանուն իրենց բակի ընկերների, որ տարան սպանեցին, հանուն իրենց, ինչ է, համարսանական, ուսանողական ընկերների, համադասարանցիների, չէ, ես չգիտեմ, ինչ-որ մեկը կա, որ չկործրեք… Տեսեք, սկզբից մի քիչ մտավախություն ունեի, երբ տեսնում էի, որ միայն այսպես, ու տարիքով այսպես ասեմ, սկզբից իսկապես ջահելությունը չկար,
Հիմա այն ինչ որ կատարվում է, այդ շարժիչ ուժը, շարժիչ է, ես ասեմ, երիտասարդությունը, առաջ շարքերում եւ իսկապես հավատում եմ, որ եւ կոչի անհրաժեշտություն չկա, բայց ասեմ, ուզում եմ, որ ավելի շատ բոլորդ մասնակից լինեք նրան, ինչ այսօր կատարվում է. Մասնակից լինելը դա մի քիչ ուրիշ բան է, մասնակից լինելը դա մարդու նպարտություն է տալիս, ասում եմ, ես էլ եմ մասնակցել սրան, ոչ թե տանը նստելով, ծապ տալով. Հիմա շատ շատերը նստած ոգևորված են այս ժողովրդական շարժումով։ Չէ, մասնակից լինել դա լրիվ ուրիշ հոգեվիճակ է, ասում եմ, գիտես, դու ես մասնակցել այդ ամեն ինչին, հատկապես երիտասարդներին, հավատացեք, ես հավատում եմ մեր ազգի հավաքական ինտելեկտին, հավատում եմ, որ մենք դուրս գանք այս վիճակից, ուղղակի ինչքան շուտ այնքան լավ։ Եվ կոչ եմ անում, որ այսօր իսկապես ժամը ինքին բոլորդ լինեք հրապարակում։ Այդ էներգիան, որ կա, իսկապես եկեք որ զգաք դա ինչ է, ուրախանաք դրանով, վստահ եմ, այսքան անջել։ Շնորհակալություն, մենք շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, նոնստոպ, Արմինե Ադիպեկյան արդեն միացավ մեզ, պիտի իրարենք, շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ, ստեսում։